Շնորհակալ եմ, արգելի պարոն վարչապետ, իհարկե չափազանց դրական է, որ դրական նպատակադրվածություն կա և ըստ էության ժողովրդից հասումը նախորդ համակարգի նկատմամբ հեղափոխությամբ դրսևորված, հենց պայմանավորված էր նրանով, որ վատը բացասականը չեզոքանը կորչի, լավ կյանք գա մարդկանց համար, փոփոխություններ լինեն և այլն։ Հարցը, որը տալիս եմ, ես մասնակի հնչեցրել եմ նախորդ հարց ու պատասխաններից մեկի ժամանակ, բայց ամբողջական այն հիմա փոխանցում եմ, որովհետև այդ հարցը տալիս են ամենուրեք քաղաքացիները, փողոցում, խանութում, վերջին օրերին միտեղ ինձ հանդիպեցին մի քանի օքի, զանգում են, դիմում են, գրում են և այլն։ Հիանալի նախաձեռնությունը միկրոբիզնեսին ազատել հարկերից, եթե այն ձևավորվի, գոյանա, աշխատի, բայց մանկավարժներ, ուսուցիչներ, ասենք գուհերում աշխատող դասախոսներ, բժիշկներ, օրինակ պոլիկլինիկայի լաբորատորիայի բուժքույր, հրշեջներ, ոստիկաններ, այլ մասնագիտությունների տերեր, զինվորականներ, թոշակառուներ, որոնք չեն կարող և չեն ուզում բիզնեսով զբաղվել, կամ ուզում են, բայց չեն կարող, ավելի շատ են այդպիսի մարդիկ։ Այդ մարդիկ այսօր ապրում են, օրինակ դիմողներից մեկը ասաց, որ մայրը 44 տարվա ստաժով մանկավարժը այսօր ստանում է 40,000 դրամ։ Ինքը չի կարող սպասել երկար համենայն դեպս ժամանակ, որպիսի քաղաքացիները համատարած սկսեն ՀԴՄ կտրոններ պահանջել, տար, առնել, վերահսկել, հարկային մարմիների ֆունկցիաներ կատարել, որ այդ մարդը այդ 40,000 դրամով ապրի։ Փոխանցում եմ ձեզ քաղաքացիների հարցը նրանց, ովքեր նույնիսկ աշխատում են, բայց աղքատության շեմին են։ Այ երբ են բարձրանալու այդ աշխատավարձները, թոշակները, նպաստները և այլն, անկախ նրանից պետական եկամուտները միմիայն հարկահավաք ձևով կգոյանան, թե ոչ։ Չի լինելու արդյոք պետության եկամուտներ շահույթի ձևով, պետությունը կարող է, չէ, նախաձեռնել զարգացած պետությունների պես, ասենք ԱՊՀ տարածքում գոյություն ունեցող, Եվրոպայում գոյություն ունեցող տնտես վարել, խոշոր կորպորացիաներ հիմնադրել կամ մասնակցել, այսինքն ունենալ եկամուտ պետական հասույթի շահույթի ձևով, տեսքով, ժամանակը սպառվեց, կշարունակի։ Շատ լավ, շնորհակալ եմ հարցի համար, պարոն Ուրիխանյան։ Տեսեք, նախ նպաստների մասով ասել եմ արդեն, որ մենք 2019 թվականից 85,000 մարդու նպաստ ավելացրել ենք, 220,000 մարդու աշխատավարձ ավելացրել ենք, մենք պետ պատվերով բուժսպասարկման շահառուների թիվը ավելացել է 250,000 մարդով, չարուրակ ուռուցքները անվճար կվիրահատվեն։ Ես խոսեցի զինվորականներին տրված սոցիալական երաշխիքների մասին, նրանց բնակարանային մի մասի առնվազն բնակարանային խնդիրների լուծման մասին, ես խոսեցի երիտասարդ ընտանիքներին բնակարանով ապահովելու ծրագրի մասին, որի շրջանակներում այս տարի հունվարին, նախորդ տարվա հունվարի նկատմամբ 141%-ով ավել հիպոտեկային վարկա տրամադրվել։ Նկատի ունեմ, մենք առողջապահական համակարգում աշխատավարձերի բարձացում ենք իրականացրել։ Եվ այն եւ այդպես շարունակ։ Եվ մենք այդ պրոցեսը շարունակելու ենք։ Եվ ինչ վերաբերվում է պետական շահույթներին, ես քիչ առաջ ներկայացրեցի պետական ընկերությունները, շահութաբեր ընկերությունների բաժնետոմսեր շուկա հանելու և այդպիսով նաև որոշակի շահույթներ ոչ միայն պետության համար գեներացնելու, այլև քաղաքացիների համար գեներացնելու մեթոդաբանության մասին։ Բայց ես ուզում եմ ասել նաև շատ ուղիղ, ինչքան էլ այդ միտքը ոչ պոպուլյար է։ Մի անգամ ես դրա մասին գրել էի և Facebook-ում այդ նույն արձագանքը, որ ասել էի միջև ՀԴՄ-ի քաղաքացին այս ընդ որում հաշվիչ դրամարկային մեքենան, այդ կտրոնը ուղղակի շատ բոլորին հասկանալի օրինակ է, ես դրա համար եմ անընդհատ այդ օրինակի վրա դնում, խոսքը պետական եկամուտների մասին է։ Այո, այդ մեր սիրելի տատիկը կամ նրա թոռնիկը, երբ որ գնում են խանութ, պահանջում են հաշվիչ դրամարկային կտրոն, թե չեն պահանջում,
Այդ իրանք իրանց պահանջել չպահանջելը իրանց մասնա պետական եկամուտները ավելացնելու վերաբերյալ։ Ինչ վերաբերույնը վերաբերվում է մանկավարժներին, նախորդ անգամ, նախորդ ծրագրի, թե հրաժարականի, թե չգիտեմ ինչի քննարկման ժամանակ ես ասացի, որ այսօր մեր մանկավարժական հանրակրթության համակարգում 12,000 շուրջ հաստիկ կա, որոնց կարիքը չկա ընդհանրապես։ Որովհետև եկեք տեսենք, դուք ասում եք, որ մանկավարժ աշխատավարձ չի ստանում, այսօր մեր երկրում կան մանկավարժեր, ովքեր ստանում են 25,000 դրամ աշխատավարձ։ Միջներ պետական բյուջեով հաստատված է, որ բանի մանկավարժի աշխատավարձը պետք է լինի 125,000 դրամ, այսինքն հաստիկը 125,000 դրամ, պլյուս մինուս մի քիչ սխալվում են։ Բայց ո՞նց է, որ բյուջեով հաստատված է, որ 125,000 դրամ աշխատավարձը, բայց մանկավարժ կա, որ 30,000 կամ 25,000 դրամ աշխատավարձ է ստանում։ Բաց պատճառով մի հաստիկի վրա 4 հոգի է նշանակված աշխատանքի։ Մենք այս խնդիրները ուզում ենք բարձրաձայնենք, թե չենք ուզում բարձրաձայնենք։ Եվ այստեղ հարցը հետևյալն է, 25,000 դրամ աշխատավարձ ստացող ուսուցիչը ի՞նչ գիտելիք է փոխանցելու մեր բանին, մեր երեխային։ Բայց ուսուցիչը, որ համաձայն է 25,000 դրամով ամեն օր առավոտից գնալ գործի, Այդ մանկավարժ այդ ուսուցիչը ինչի՞ համար է գնում, ինքը իր գիտելիքը գնահատում է 25,000 դրամ, թե չէ։ Ես պատասխաններ չեմ տալիս, ես հարցեր եմ բարձրաձայնում։ Եվ պատասխանն էն է, որ երբ որ մի հաստիկի, եթե հիմա բոլորս է մի հաստիկի վրա 25 մարդ գրանցված լինի, պարզավոր աշխատավարձ 10% ամեն մեկը կստանան ինչ-որ մի հատ փոքր տոկոս։ Մենք խորքային բաներ ունենք, համակարգային խնդիրներ ունենք։ Մենք միչեմ մեր պետական և հանրային օրգանիզմը չառողջացնենք, այդ խնդիրները չեն կարող լուծվել։ Եվ հետևաբար, որ ասում եք, այդ ուսուցիչը չի կարողանում բիզնես անել, ինքը չի կարողանում նաև մանկավարժություն անել, որովհետև 25,000 դրամով մանկավարժություն չեն անում, ինչ-որ ուրիշ բան են անում։ Արձագանքից հետո երևի կարող եք շարունակել։ Ընտրություններին վստահված անձ են լինում, օրինակ հանձնաժողովի նախագահ։ Արձագանքեք, պարոն Ուրքանյան։ Պարոն Փաշինյան, այդ լավ եք ասում, լավ է, հա, բայց ես ձեզ այնց հարցեր չեմ ուզում, է, այդ մարդիկ խնդրել են, որ հարց տամ, դուք պատասխանեք, առավոտյան ծրագիր են քննարկում, լավ եք ասում, ճիշտ եք անում, ճիշտ ցանկություններ են, բա դրա համար էլ հեղափոխություն եղավ, դրա համար էլ օգնել ենք, մի մոռացեք, որ կողքին նստած պայքարել ենք նախորդ համակարգի դեմ, այդ բոլոր առատավոր երևույթների դեմ, հիմա ես ասում եմ, այն մանկավարժը, որը ուզում է, չի ուզում, կապ չունի դա, իրեք տեղ աշխատում է հենց հիմա, վաստակում է 75,000 դրամ, կարող եմ ձեզ փոխանցել կոնկրետ անձի տվյալներ, հարցնում է, երբ է իմ աշխատավարձը բացել, թույլ տվեք ավարտեմ, և ուրեմն այն թոշակառուն, որը 40 տարի աշխատել է, 44,000 դրամ է ստանում, ասում է, չեմ կարողանում ապրել, հիմա մենք ինչ անենք ձեզ հետ, որ կառավարության ծրագրով ցույց տանք, հիմա մենք պիտի քննարկենք, քվեարկենք այդ ծրագրին, ես հետո գնամ այդ մարդը ինձ ասելու, ինչի կողմ քվեարկեցիր, կամ հակառակը ինչի դեմ քվեարկեցիր, դրա համար ուզում եմ պարզաբանել։ Մենք բանի, այսպես ասած, պոլեմիկայի մեջ չենք մտնում, որպեսի հակադարձ կարծիքներ հնչեցնենք, ամենևին։ Շատ լավ, մանկավարժը, որը ստանում է ձեր ասած աշխատավարձը, պետք է իմանա, որ պետական բյուջեով և օրենքով հաստատված հաստիկի աշխատավարձը չի կարող լինել 70,000 դրամ, պետք է լինի 125,000 դրամ։ Հիմա հետևաբար, ինքը այդքան ստանում է, որովհետև իր հաստիքի վրա եւս 2 հոգի կամ 3 հոգի ընդունվել են աշխատանքի։ Հիմա ի՞նչ պետք է անենք մենք։ Պետք է գտնենք ով է այդ ավելորդ աշխատողը, որը չգինեմ ինչ-որ մեկի վստահված անձ, հանձնաժողովի նախագահ, կուսակցական ակտիվիստ լինելու բերումով ընդունվել է գործի ըմպարագրում եւ իր անհրաժեշտությունը չի եղել, իրան պետք է ասեն, գնա դու զբաղվի քո գործով, որ մանկավարժն էլ զբաղվի իր գործով։ Երկրորդը, թոշակների ավելացումը մեր կառավարության ծրագրում շատ հստակ գրած է։ Մենք ասում ենք, թոշակների ավելացման համար կառավարությունը իր բաժինը կանի, ստվերի դեմ պայքարելով, բայց եթե թոշակառուն գնալու է իր փոքր թոշակով մի կիլո շաքարավազ առնի և թույլ տա, որ իրեն շաքարավազ վաճառած խանութը հաշվիչ դրամարկային կտրոն չտա, իր թոշակը չի բարձանալու։